Ներքին գործերի նախարարությունը մշակել է օրենսդրական նախաձեռնություն, որով ոստիկանության ծառայողները կկարողանան օգտվել մատչելի հիփոթեքային վարկավորման պետական ծրագրերից։ Ինչպես նշել է նախարարի տեղակալ Արմեն Մկրտչյանը լուրերի եթերում, ծրագիրը հնարավորություն կտա ոստիկաններին բնակարան կամ տուն ձեռք բերել կամ կառուցել արտոնյալ պայմաններով։ Աջակցությունը կտրվի կանխավճարի փոխհատուցման և տոկոսադրույքների մարման ձևով։ Ծրագիրը կգործի ոստիկանության բոլոր ծառայողների համար որոշակի առաջնահերթություններով՝ կախված բնակության վայրից, ծառայողական տարածքից և սոցիալական վիճակից։ Մկրտչյանի խոսքերով, խնդիրը հատկապես նկատվել է Սյունիքի և Վայոց ձորի մարզերում, որտեղ ոստիկանները հաճախ նշանակվում են ոչ իրենց բնակավայրերում, շահերի բախումից և կոռուպցիոն ռիսկերից խուսափելու նպատակով։ Նման աջակցությունը կնպաստի ծառայողների բնակարանային պայմանների բարելավմանը և կբարձրացնի աշխատանքի արդյունավետությունը։ Նախարարությունը նաև իրականացնում է մի շարք միջոցառումներ ոստիկանությունում ծառայությունը գրավիչ դարձնելու և համակարգը պրոֆեսիոնալ կադրերով համալրելու ուղղությամբ։